Թուրքիայում վերջին օրերի բողոքի ցույցերն ու դրանց բռնիցերումը նոր կրքեր են առաջ բերել։ Մի քանի օր առաջ Ստամբուլում խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնությունների շարքին հաջորդել է նորը, այս անգամ կանանց հանդեպ։ Թուրքական ոստիկանությունը ցրել է Ստամբուլի կենտրոնական հրապարակում կանանց միջազգային օրը նշելու հավաքված մի քանի հարյուր ցուցարարի։ Բողոքավորները, որոնքի նշան իրենց իրավունքների պաշտպանության մանուշակագույն պաստառներ էին կրում, բարձրաձայնում էին Թուրքիայում կանանց իրավունքների խախտումների մասին։ Չնայած բողոքի ցույցն արգելելու քաղաքային իշխանությունների որոշմանը, կանայք հակակառավարական կարգախոսներով փորձել են երթ անցկացնել։ Ոստիկանությունը նախ քաշքշել ապարետինը փամփուշներով ցրել է ցուցարարներին։ Մեկ ակտիվիստ ձերբակալվել է։ Մարտի 4-ին և 5-ին էլ թուրքական ոստիկանություն արցունքաբեր գազով և ջրցան մեքենաներով ցրել էր Զաման օրաթերթի բռնի պետականացման դեմ բողոքող հարյուրավոր ցուցարարներին։ Ուշագրավ զուգատիպությամբ այսօր Բրյուսելում Թուրքիայի Եվրամիություն արտահերթ գագաթնաժողով է գումարվել։ Սպասվող միգրացիոն օրակարգը, սակայն, ստվերվել է նախորդ օրերին Թուրքիայում մարդու իրավունքների զանգվածային խախտումների քննադատությամբ։ Եվրախորհրդարանի նախագահ Մարտին Շուլցը քննադատել է Անկարայի գործողությունները, նշելով, որ Զաման ընդդիմադիր օրաթերթի բռնագրավումը մամուլի ազատության դեմ հերթական ոտնձգությունն է։ Զամանի հարցով մենք վարչապետ Դավութողլուի հետ մտքերի բաց փոխանակություն ունեցանք։ Նա չհամաձայնեց ինձ հետ, ինչն իհարկե անակնկալ չէր։ Ես պնդեցի, որ մամուլի ազատությունը Եվրամիության հիմնարար արժեքներից է և չի սակարկվում։ Անկարայի գործադրած բիրտուժը դատապարտել է նաև Փարիզը, համարելով այն անթույլատրելի և եվրոպական արժեքներին հակասող։ Անհնար է ձգտել եվրոպական ստանդարտներին և չհարգել մամուլի բազմակարծությունը, նշել է Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Մարկ Էյրոն։ Թուրքիայի վարչապետը կանխատեսելիորեն հերքել է քաղաքական մոտիվը Զամանի խմբագրության գրոհի միջադեպի հարցում, նշելով, թե իրավապահներն ընդամենն իրագործել են դատարանի վճիռը։ Մեր կառավարությունը որևէ առնչություն չունի այդ ամենին։ Դա լոկիրավական գործընթաց է։ Զամանի խմբագրակազմը մեղադրվում է Գյուլենին ենթակա կառույցների միջոցով փողերի լվացման համար։ Ոչ ոք չպետք է կասկած ունենա Թուրքիայում խոսքի ազատության հարցում։ Դավութողլուն գագաթնաժողովի մեկնարկից առաջ անգամ հույս է հայտնել, որ կքննարկվի Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության հարցը, ավելելով, որ իր երկիրը պատրաստ է դառնալու եվրոպական ընտանիքի անդամ։ Ամեն դեպքում գագաթնաժողովի օրակարգային հարցը, եվրոպայի միգրացիոն ճգնաժամի հիմնախնդիրը, Անկարայի և Բրյուսելի կիզակետում է։ Եվրամիությունը դեռևս 4 ամիս առաջ 3 միլիարդ եվրո էր խոստացել Անկարային փախստականներին տեղավորելու և նրանց ներհոսքը դեպի հին աշխարհ սահմանափակելու նպատակով։ Թուրքիայի նախագահը դժգոհել է ֆինանսական օգնության ստացման ձգձգումներից, նշելով, թե հույս ունի, որ Բրյուսելում գտնվող Դավութողլուն կվերադառնա գումարը ձեռքին։ Եվրամիության երկրներին առաջնահերթորեն հետաքրքրող խնդիրը, սակայն, Բալկանյան ուղերթն է, որը նրանք պատրաստվում են փակել, կտրելով գաղթականների հոսքը Հունաստանից դեպի Արևմտյան Եվրոպա։ Սահմանափակող այս միջոցին դեմ է Գերմանիայի կառավարությունը, մինչդեռ կողմ է Ավստրիան։ Այս օրերին ավելի քան 13,000 փախստական կուտակվել է հունամակեդոնական սահմանի մոտ, ու անցած տարվա հունվարից անլեգալ գաղթականների հիմնական այս միջանցքը փակելու դեպքում նրանց այդպես էլ չի հաջողվի թափանցել հին աշխարհ։ Եվրամիությունը նախև առաջ կփորձի Թուրքիայից քանակական հավաստիացումներ ստանալ։ Անկարան պետք է դեպի Եվրոպա ուղևորվող ներգաղթյալների թիվ նորական 2-3,000-ից նվազեցնի մինչև 1,000-ի։ Բացի այդ, Թուրքիան պետք է համաձայնի ընդունել Եվրամիությունից վտարվող ներգաղթյալներին։ Ի վերջո, Բրյուսելը պետք է հարևան երկրներում, այդ թվում Թուրքիայում, տեղաբաշխի Հունաստանում ժամանակավորապես ապաստանած 10,000-ավոր փախստականներին։ Դավիթ Սարգսյան, Առաջին ալիք։